Նիկոլ Պաշինյանը ունի, բայց այնուամենայնիվ ես առավել քան վստահ եմ, որ շուտով կամ տեսակապի միջոցով կամ գուցե տետատետ պարոն Պաշինյանը ինչպես Ավստրալիայի հայ համայնքի հետ գուցե կհանդիպի այդտեղ կամ էլ մենք բոլորս ձեզ մեծ սիրով կընդունենք այստեղ, որովհետև ինչպես գիտեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության գաղապարական հիմքում որպես սկզբունք մեր առաջ դրված խնդիրներից մեկը առաջիկա 20 տարում Հայաստանի ազգաբնակչության հետ կրկնապատկումն է։ Լսում եք? Այո։ Ուշադիր լսում եք։ Եվ հույս ունենք, որ հատկապես վաղվանից հետո, երբ պարոն Պաշինյանը ընտրվի Հայաստանի Հանրապետության վարչապետ և հարուցի նոր քաղաքական գործընթաց, որը կբերի Հայաստանում նոր արդար ազատ թափանցիկ արտահերթ խորհրդանական ընտրությունների և դրա միջոցով այլևս նոր կառավարության և ազգային ժողովում ուրեմն նոր ձևավորվելի խորհրդանական մեծամասնության միջոցով մենք կկարողանանք բոլորովին նոր որակի կապեր հաստատել աշխարհասփյուռ հայության հետ, որովհետև սփյուռքը, հայրենադարձությունը, ներգաղթիկ կազմակերպումը մեզ համար կարևորագույն առանցքային խնդիրներից մեկն է։ Մեզ համար սփյուռքի հետ ուրեմն մենք մեր առաջ խնդիր ենք դրել ձեզ հետ այդ թվում բոլորովին նոր մակարդակի ուրեմն կամուրջների ձևավորումը, և հույս ունեմ, որ հատկապես վաղվանից հետո մենք կկարողանանք ավելի առարկայական խոսել, մասնավորապես նաև ծրագրային ուրեմն դրույթներով հանդես գալու։ Ես առավել քան վստահ եմ, որ դուք ունեք առաջարկներ, բազմաթիվ առաջարկներով, պատեկներով կարող եք հանդես գալ, և մենք բացարձակապես բաց ենք դրանք ձեզ հետ քննարկելու, ձեզ լսելու, ձեր կարծիքը լսելու համար։ Հիմա միգուցե փորձենք արդեն հարց ու պատասխանի տեսքով, ես խնդրեմ դուք ձեզ ուզող բոլոր հարցերը կարող եք թողել, մենք մեր ամբողջ օրվա գրաֆիկը պահել ենք, որպեսզի լինենք ձեր տրամադրության տակ։ Շնորհակալ եմ Մխիթար, հարցումներից մեկը այն էր, որ եթե կարավար բալ ընդրվի Նիկոլը և խոսքեր կան, որ Զարուբյանի խմբակցությունը ինչի սադարի Նիկոլին, Ադի ճիշտ է, հավոր մեկ, Մաշկի դիչի գազմեց էր կարավարության։ Մենք բավականի պոզիտիվ ենք տրամադրված միջան հետ կապված, և վստահ ենք, որ Նիկոլ Փաշինյան կընտրվի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Բայց տեսեք, կա արդեն իսկ խոսակցություն, որ ազգային համաձայնության կառավարություն պիտի ձևավորվի, խոսքը ժամանակավոր կառավարության մասին է, որը գործելու է ընդամենը մի քանի ամիս, և այդ ազգային համաձայնության կառավարությունը ենթադրում է, որ մի քանի ամիսների համար տարբեր ֆրակցիաներից լինելու են ուրեմն անդամներ կառավարությունում, այսինքն նույն Բարգավաճ Հայաստանից ըստ երևույթին կլինեն ներկայացուցիչներ, և ես ուզում եմ հատկապես ընդգծել, որ ժամանակավոր կառավարության գերխնդիրը դա նոր ընտրությունների կազմակերպումն է, իհարկե դրանից առաջ որոշակի փոփոխություններ նաև ընտրական համակարգում իրականացնել։ Այսինքն ես անձամբ դեղյակ չեմ, որ Բարգավաճ Հայաստանը պաշտոնապես նման դիրքորոշում հայտնած լինի, ընդհակառակը իդենք բավականին այսպես ենթուզիազմով տրամադրված են, որ
երկրում նոր ուրեմն ընտրությունների կազմակերպման գործին են ուզում դծվել, ինչպես եւ դաշնակցությունը։ Այն հարցեր ունի։ Այո։ Որի եկու մոդերացիա դիվորտես։ Դրսեկից պարի երեգո դրսեկ։ Որի մա որի մայսյանն է խոսում, ոդ եկու ասի, ոդ մայկրոֆոնը բանեք։ Բարև ձեզ, շնորհակալություն միացակ այսօր մեզի։ Հարցումս վերաբերի արտահերթ խորհրդարանական ընդմիջումներու։ Այս ժամանակության մի քանի դատավարներ կան, որոնցով կարելի է կազմակերպել արդարի խորհրդանական ընդմիջումներ, անոնց թե մեկը եթե վաղը ընդմիջումը չկատարվի, որ կարծեմ հույսով ենք, որ այդպեսի բան պիտի չլա, երկրորդը եթե վարչապետ ընդդվելու բարակային դարավարություն նոր միաս ժամանակավոր դարավարության ընդմիջման բարակային, երբ կառավարությունը կպատրաստի իր ծրագիրը եւ այս ծրագիրը չընդունվի ազգային ժողովին կողմից, ես այս վարգածները որտեսած եմ, բայց Նիկոլ Փաշինյանի ընդդվելու բարակային, եւ եթե պատահի, որ ինքը ներգայացնի ծրագիրը եւ ծրագիրը ընդունվի, դուք ինչ ժամփով կպատկերացնեք, որ պիտի երթաք արտահայտ քաղաքական ընդունչունը։ Շատ բարի։ Տեսեք, ըստ երևույթին, լսում եք, չէ՞ ինձ։ Այո։ Ըստ երևույթին Նիկոլ Փաշինյանը եւ ժամանակավոր կառավարությունը ընդհանրապես ծրագիր կարող է չներկայացնել։ Այսինքն նման վտանգ եւ ռիսկ, որ ազգային ժողովը կողմ կքվյարկի մի ծրագիր, որը ընդհանրապես չի ներկայացվի, կարծում եմ չկա։ Պատկերացնում եք, չէ՞, այսինքն ամենաիրատեսական ճանապարհը, որ ազգային գործով ազգային ժողովը կցրվի, դա հետևյալն է։ Լավը ընտրվում է նոր վարչապետ։ Նոր վարչապետը հրատապ կերպով կատարում է, ուրեմն, կադրային փոփոխություններ եւ ձևավորում են կառավարության կազմը, որից հետո 20-օրյա ժամկետում ընդհանրապես չի ներկայացնում կառավարության ծրագիր, ինչը ավտոմատ կերպով նշանակում է, որ գործող խորհրդանը ծրվում է։ Միքեն Կալոգյանն է հարցնողը։ Բարև ձեզ։ Մաղթող ունենք ձեր շնորհակալություն եւ ձեր կազմակերպվածությունը, բարև եւ երնասարդյան մասնակցությունը աշխարհի մեջ։ Հարցումս կվերաբերի Սպիրկի ունեցած թերը Հայաստանի ընդրություններում մեջ։ Մենք հոս օրինակյալ ունենք Ավստրալիա մեջ մեծ իդավական կավութմը, որ իրեն իդավական խորդարանը իրենց իրավում տված է, որ երկու աթոր ունենան իդալիո խորդարանի մեջ, այսինքն աստելի իդալիո կավութը գնրե երկու ներգաղթի, չէ ասոր գարկին հավանապար ամերիկային և ալ կավութները իդալիո խորդարանի մեջ գան իրենց սպիրկը ներգաղացնող ներգաղթիշները։ Գիտեմ, որ շատ ավելի կարևոր հրադապ հարցեր ունիք, որ պիտի լուծեք հաշորդական այն ամիսներու ընթացքին, սակայն նման մեկ կաղապար արդյոք ձեր օրակարգին վրա կարելի է ձևել։ Շնորհակալություն։ Գիտեք, երբ ի սկզբանե խոսքումս նշում էի առաջարկների և հնարավոր ձեր առաջարկները մեր օրակարգում ներառելու մասին, նաև նկատի ունեի այս հարցը։ Ուստի նվաղը, երբ տեղի ունենան ընդրությունները, դրանից հետո հուսամկարգ ժամկետում դուք կարող եք կոնկրետ այս առաջարկը ձևակերպել փաստաթղթի տեսքով, եւ ես երաշխավորում եմ ձեզ բոլորիդ, որ հիմա այստեղ ներկա նստած եք եւ հետեւում եք մեզ, որ դա առնվազն կքննարկվի։ Միայն ես ձեզ խնդրում եմ, որպեսզի դուք որոշակի փաստաթուղթ մեզ ներկայացնեք հիմնավորումներով, եւ ես առնվազն երաշխավորում եմ, որ դա կլինի մեր քննարկման սեղանի վրա։ Շնորհակալություն։ Դոկտոր Ստեփան Տրկաշարյանն է ցերեկ։ Ողջույն։ Տերևս ես լավ չհասկացա, հարցումը սերևյալն է,
Բավա ընդրութենեմ վերջ եւ գենթատրեմ որ պարոն Փաշինյանը պիտի ընդրվի վարչապետ։ Ինքը որպես վարչապետ իրավասություն ունի ընդառոր խորհրդարան ընդրություններ հրճագելու կամ պետք է խորհրդարանը քվեարկե։ Եվ եթե խորհրդարանը չքվեարկե, խորհրդարանը որոշե որ պետք չգա ընդրություններու, ինչ ծրագիրներ կան այդ բարակը։ Տեսեք, ինչպես ձեր կոլեգան արդեն նշեց, կա այս պահի օրակարգում երկու լուծում։ Առաջինն է, որ ընդհանրապես վաղը վարչապետ չընտրվի, եւ սա լուծումներից ամենաբացասականն է, որովհետեւ դա նշանակում է, որ հարաբերական կուսակցությունը նոր խորհրդանական ընտրությունները վերահսկելու լծակները պահում է իրեն։ Բայց մենք լիահույս ենք ու հավատացած ենք, որ վաղը մենք ունենանք նոր վարչապետ։ Եվ այս վարչապետը ու իր կողմից ձևավորվելի կառավարությունը 20 օրյա ժամկետում չի ներկայացնելու ծրագիր, իսկ երբ կառավարությունը ծրագիր չի ներկայացնում խորհրդարանի, ապա գործող ազգային ժողովը ծրվում է ավտոմատ կերպով։ Ես ուզում եմ ձեզ համար հատուկ ընդգծել արձանագրել հետևյալ փաստը։ Խորհրդանական, արտահերթ խորհրդանական ընտրությունները դրան անխուսափելի են, դրանք միանշանակ կայանալու են, եւ ես հույս ունեմ, որ վաղվա ընտրությունից հետո դրա վերահսկողական մեխանիզմները կգեներացվեն Նիկոլ Փաշինյանի ու իր քաղաքական, այսինքն ժամանակավոր կառավարության ձեռքում։ Որովհետև միայն ժողովրդի վերահսկողության պարագայում է, որ այլևս նախկինի այն ինչ տեղի ունեցել նախկինում չի կրկնվի։ Այստեղ միայն ժամկետների մեջ է խնդիրը, թե դա կլինի 3 ամսից, 4 ամսից, թե 6 ամսի ժամկետում, դա արդեն առաջիկա մեր քննարկելի հարցերից մեկը կլինի։ Շնորհակալություն։ Այժմ ցեզի հարց պիտա դիգին Զեփիր Միսայանը, որ այս մեր հավաքի նախաձեռնող առաջի դիգիններից է։ Գratulations, շատ։ Բայց բարձրագույն ուզում եմ ձեզնից հարցնել վաղվա ընտրություններից անկախ, ինչպես է կարող սփյուռքը շարունակել աջակցությունը բերել հայրենիքին։ Նախ մինչ կոնկրետ ձեր հարցին պատասխանելը ուզում եմ ասել, որ այս ամենը ինչ տեղի ունեցավ այն ժողովրդական ազգային զարթոնքը եւ այն ամենին, ինչ մինչ օրս արդեն հասել ենք, առանց որևէ չափազանցությունների ուզում եմ ասել, որ նաեւ դա իրագործվել է Թուրքի ճնշման տակ։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ սա ասում։ Եթե օրինակ չլիներ Թուրքի ճնշումը, չի բացառում, որ գործողությունները, իրադարձությունները ընթանային բոլորովին այլ սցենարում։ Ուստի Թյուրքի ակտիվությունը, անկան դրա կրկնապատկումը մեծ հաշվով չափազանց կարևոր է, եւ ես հույս ունեմ, որ հենց այդպես էլ կլինի իրականում։ Ինչ վերաբերում է վաղվա ամրություններին, տեսեք, երեք խմբակցություններն էլ ասել են մեծ հաշվով, որ կողմ են քվեարկելու։ Իհարկե մենք չունենք որևէ երաշխիք, որովհետև մենք գործ ունենք հարաբերական կուսակցության հետ, որը, ինչպես գիտեք, ձեզ համար գաղտնիք չի, որ կարող է եւ դրժել իր խոստումները։ Բայց այնուամենայնիվ, ինչպես դուք ասացիք, անկախ վաղվա ուրեմն ընտրության արդյունքներից Թուրքը պետք է լինի հաստատակամ ու իր դիրքորոշումը հայտի։ Այն է աջակցի ժողովրդին եւ ժողովրդի թեկնածուին։ Ինչ վերաբերում է կոնկրետ ընտրությունների ժամանակ Թուրքի գործառույթներին, կարևորագույն գործառույթը ինձ համար դա վերահսկողությունն է։ Իսկ թե ինչ ֆորմատով մենք դա կարող ենք իրականացնել, դա եւս մեր եւ ձեր ուրեմն քննարկման առարկա դարձնելու հարց է։ Բայց ես առավել քան վստահ եմ, որ մենք բոլոր խողովակները պետք է օգտագործենք, որպեսզի Թյուրքը ընդլայնված կազմով գա եւ վերահսկի ու ինքը լինի նաեւ երաշխավորը, նոր կառավարության հետ մեկտեղ արդար թափանցիկ նոր արտահայտ ընդրություններ։ Շնորհակալություն։
Nikol Pashinyan, Նիկոլ Փաշինյանին համոզեցինք, որ նրա անվտանգությունը ապահովեն պրոֆեսիոնալ, ուրեմն թիկնապահները, թիկնազորը, security, եւ վերջերս նաեւ ազգային անվտանգության, ուրեմն աշխատակիցները եւս հանձն են առել Նիկոլ Փաշինյանի անվտանգության ապահովումը, մասնավորապես զրահապատ մեքենաներ եւ այլն եւ այլն։ Այսինքն այս իմաստով ես ուզում եմ ձեզ ուսադրել, ես ուզում եմ թոթափել ձեր անհանգստությունը եւ ուզում եմ ասել, որ մենք մի կերպ Նիկոլին համոզել ենք, որ ունի այդ ուրեմն անվտանգության նկատառումները, բայց երկրորդ մասը իմ պատասխանի հետեւյալն է։ Ինչպես պարոն Փաշինյանը, այնպես էլ մենք, մեր քաղաքական թիմը վստահ ենք, որ մեր բոլորիս եւ մեր քաղաքական առաջնորդի անվտանգությունը կախված է ժողովրդի մասնակցությունից, որովհետեւ եթե կա հրապարակում եւ ամբողջ հանրապետությունում եւ դրանից դուրս ամբողջ աշխարհասփյուռ հայությունում հստակ դիրքորոշում պարոն Փաշինյանի, նրա նախաձեռնած շարժմանը ի աջակցություն, ապա մենք շատ ցածր ենք գնահատում որևէ սպեկուլյացիաներ, արկածախնդրություններ երրորդ կողմից։ Իսկ այս պահին աներկա է, որ քաղաքական այս շարժումը, ինչպես դուք ասացիք, մեր սիրո Թավշյա հեղափոխությունը ուրեմն ունի ժողովրդի լիակատար աջակցություն։ Ուստի այս պարագայում եւս ես ձեզ վստահեցնում եմ, որ բավականին փոքր են ռիսկերը, որ որևէ մեկը կփորձի ոտնձգություն կատարել։ Եվ ես որպես փաստ, որպեսզի ձեզ էլ ավելի հանգստացնեմ, ես ուզում եմ ասել մի կարճ դրվակ։ Երբ ապրիլի 22-ին Նիկոլ Փաշինյանը շարժման բոլոր առաջնորդները բերմայ գողացվեցին, առևանգվեցին, ու տարան նրանց տարան ըստ երևույթին մեզ համար ոչ հայտնի, հա, վայրեր, հույս ունենալով, որ շարժումը կմարի, բայց ի զարմանս նույն իշխանությունների ոչ միայն ժողովրդի թիվը կրկնապատկվեց, այլև ժողովրդը շարունակեց մնալ ինքնակազմակերպված, ժողովուրդը շարունակեց լինել ինքը իր առաջնորդը։
Այսինքն բոլոր նրանք, ովքեր կփորձեն գնալ արկածախնդրությունների, պարզապես իրենք իրենց առաջ ունեն այդ փորձը, որ անկախ շարժման առաջնորդի լինել չլինելուց, սա մի յուրօրինակ, յունիկ հեղափոխություն է, որտեղ առաջնորդները մի քանի միլիոնն են։ Մի քանի միլիոն այդ թվում դուք որ այդտեղ նստած եք։ Աննան նոր է վերադարձել Հայաստանից եւ մեզի անցնալ իր դպավորությունները փոխացել է։ Ձեզ ողջունում եմ ձեզ։ Ուրեմն այսպեսի մի հարց, չնայած Սփյուռքի մեր բոլոր ջանքերին գաղտնիք չէ, որ իջանոն է ոչ։ Կնե մի քիչ բարձր որ խնդրեմ, էլ եթե կարելի է։ Այսպես ավելի լավ է։ Հա, շատ։ Ուրեմն չնայած մեր բոլոր ջանքերին, գիտեք, գաղտնիք չէ, որ Սփյուռքը նկատի ունեմ հետագա սերունդները կանգնած են զուլման եզրին, եւ դա շատերի համար մեր անխուսափելի, եւ հատկապես հաջորդ սերունդների համար, առաջին հերթին լեզվի պահպանման տեսակետից եւ հայերեն հետ կապի տեսակետից դա միանգամայն անխուսափելի է լինում եւ ապրում է շատերը։ Երևի մի քիչ վաղը խոսելը, բայց այն ամենայնիվ Նիկոլ Պաշինյանի ղեկավարած նոր կառավարությունը, ինչպիսի ծրագրեր, եթե այդ մասին քննարկի մի եղել, ինչպիսի ծրագրեր ունի առաջն առնելու դրա, միգուցե դա կլինի ինչ-որ ձևով օգնություն լեզուն ամրապնդրելու, փոխանակման, ինչ-որ մասնագետներ ուղարկել այստեղ։ Գիտեք, մենք ունենք շաբաթօրյա դպրոց, շաբաթը մեկ անգամ դա շատ քիչ է, ինչպես կարելի է այլ եղանակներով ամրապնդել նոր սերունդներին կրթել հայերեն լեզու և ամրապնդել կապը հայերեն, կան այդպիսի ծրագրեր։ Գիտեք, ես ինչպես արդեն խոսացի, մեր կանոնադրության և մեր այսպես գաղափարախոսության հիմքում առկա հայրենադարձության կազմակերպման մասին, բայց ես ևս և մեր քաղաքական թիմը քաղաք գիտակցում ենք, որ Սփյուռքում առկա խնդիրները դրանք բազմաշերտ են։ Այսինքն միայն, գիտեք, ներգաղթիկ միայն երկրում լավ մրցակցային տնտեսություն, օրինականություն ապահովելը դա բավարար չէ, որպեսզի մենք կարողանանք ուրեմն կազմակերպել հայրենադարձությունը, եւ մենք գիտակցում ենք, բայց իմ կարծիքով մինչ օրս Հայաստանի Հանրապետությունը եւ դրա իշխանությունները Սփյուռքին ճանաչելու խնդիր են ունեցել։ Նրանք ըստ իս չեմ ուզում շատ, գիտեք, շատ ուրեմն criticize անեմ, հա, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ մինչ օրս գործող իշխանությունները բավարար կերպով չեն աշխատել Սփյուռքի հետ։ Սկսած եւ նախարարից վերջացած ամբողջ դերակատարության ամենաներքին օգտակար Ես որպես Սփյուռքի հետ կապերով պատասխանատու անձ, ես ձեզ բոլորիդ վստահեցնում եմ, որ նոր իշխանությունների, նոր կառավարության օրոք, այսպես մենք նստելու ենք առնվազն տեսակապով, կամ ես գալու եմ ձեզ հետ հանդիպեմ, եւ դետալ առ դետալ բոլոր խնդիրները մենք քննարկելու ենք, որից հետո ես հույս ունեմ, որ կլուծվեն։ Ես իսկապես հույս ունեմ։ Մխիթար, շնորհակալություն մեր բոլոր։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Չեմ եք բոլոր շնորհակալ ենք ձեզ, մեր որ դուք հողի վրա եք աշխատանք տանում, մենք հերվից միան զորակցում ենք այսպես հավակներով։ Հուսամ ձեր առաջի կորզը, որպես Սփյուռքի պատասխանատու ելքին, Ավստրալիայի մեջ կգազմագերբեք մեր առաջի տեսպանադան ստեղծումը։ Watch out!
Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Ուրեմն ես նույնպես այսպես ասած իմ ճնշումը կգործադրեմ, իմ ամեն լծակները կօգտագործեմ, որպեսզի դեսպանության կամ հյուպատոսության հարցը լուծվի անպայման եւ ավելի մոտեցնենք իրար Ավստրալիայի հայ համայնքը Հայաստանի եւ Հայաստանը Ավստրալիայի հայ համայնքին։ Ես ամեն կերպ կփորձեմ այդ գործընթացի վրա ազդել դրական իմաստով, այնպես որ դրանից զատել շատ նախաձեռնություններ եւ ծրագրեր լինելու է։ Ձեր աջակցությունը մեզ համար շատ կարեւոր է եւ հուսով եմ մենք այդ աջակցության միջոցով կհասնենք այնպիսի մի կետի, որ մենք եւս կլինենք որպես աջակցող կողմ։ Այնպես որ փոխադարձ համագործակցության, փոխադարձ գործողությունների շրջան է սկսվում եւ կխնդրեի այդ ողջամորությունը պահեիք նաեւ հետագա ամիսների համար, այն մեզ շատ է պետք։ Եվ ես մեկ անգամ ասեմ, մենք բոլորս ձեզ սպասում ենք Հայաստանում։ Դա ամենալավ աջակցությունն է երբևէ։ Միասին կառուցենք մեր երկիրը։ Եթե ամբողջությամբ չեք կարողանում տեղափոխվել եւ բնակվել Հայաստանում, ապա գոնե մի քանի ամիսը տրամադրեք Հայաստանում անցկացնելու համար։ Իրոք ձեզ կարծեք Սպիրկի պատասխանատուն Մխիթարն է, թող Մխիթարն է հաստատել։ Ես Թվերային, ես հանդիպությունն եմ։ Ես հանդիպության հանդիպությունն եմ։ Լավ, շնորհակալություն ձեր երկուսին, խնդրեմ փոխանցեցեք մեր զորակցության լավ զգացումները։ Մենք վաղը գրկին հոսպիտի հավաքվին, ժամը ձեր 12-ին, հետևելու ուղղակի եթերով։